Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, եթերում Նոյան տապանն է, տաղավարում հյուրընկալել եմ Արդար Հայաստան կուսակցության անդամ Արթուր Սիմոնյանի։ Բարև ձեզ, Արթուր, շնորհակալ եմ, որ Նոյան տապանում եք։ Ուզում եմ անդրադառնանք, թե ինչ է կատարում Տավուշում։ Տավուշը փաստորեն դեռ այս իրադարձությունների էպիկենտրոնում է։ Կիրանցում լուսաբացը շատ դժվար է սկսվել, այսպես ասենք, որտեղ ըստ այնտեղ գտնվող լրագրողների տված տեղեկատվության 31 քաղաքացու բերման են ենթարկել։ Բնակիչները պնդում են, որ բիրտ ուժ է օգտագործվել կիրառվել ոստիկանության կողմից։ Ոստիկանությունը հերքում է, ամեն դեպքում տղաներին հիմա ազատ են արձակել, դա 24 ժամյա այդ հերթապահություն սահմանած տղաներն են եղել։ Կիրանցում հիմա ոստիկանական մեծ խմբեր են, փակել են գյուղի ճանապարհը և պետք է այնտեղ կատարվի ականազերծման աշխատանքներ։ Որքանով կարող են ցուցարարները պահել այս իրավիճակը, եթե հաշվի առնենք, որ 3 հանրային հեռուստաընկերության ուղի եթերում հարցազրույցների հանրայինի եթերում Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Կիրանցում առաջկա օրերին կսկսվի այն հատվածի սահմանազատումը, որը չի վիճարկվում, եւ սահմանազատման ենթակա 11 կետ կա։ Այսինքն անկախ ամենից սահմանազատման աշխատանքները պետք է կատարվեն։ Որքան կարող են Տավուշում այս ցույցերը շարունակվեն, կմարեն թե չեն մարի եւ հետեւանքները ինչպիսին կլինեն։ Կրկին շնորհակալ եմ հրավերի համար։ Կմարեն թե չեն մարի ժամանակը ցույց կտա, բայց որ այդ ցույցերը տեղին են եւ արտահայտում են տեղի Տավուշցիների, Գիրանցի ժողովրդի, Ոսկեպարի տեղի համայնքների ժողովրդի կարծիքը, միանշանակ պետք է որ այդ ցույցերը տեղի ունենան եւ պետք է որ մարդիկ իրենց ձայնը արտահայտեն, եւ ես ինչ որ տեղ դատապարտում եմ այսօր առավոտյան տեղի ունեցածը, որովհետեւ փաստացի իշխանությունը գնում է ամեն գնով իր տված խոստումները կատարելու ճանապարով, եւ այդ միևնույն ժամանակ հաշվի չի առնում իր սեփական քաղաքացիների շահերը, քանի որ ձեր մատնանշած հարցազրույցում էլ 3 Նիկոլ Փաշինյանը փաստացի եւս մեկ անգամ փաստեց, որ մենք գնում ենք որոշակի գործընթացի, որի համար չունենք որևէ երաշխիք։ Այսինքն մենք չենք ստանում երաշխիք, որ նույն սահմանազատումը կստանանք Հայաստանի Հանրապետության մյուս տարածքների մասով։ Մենք չենք ստանում երաշխիք, որ թեկուս կկանգնեն սահմանապահ զորքեր, այնտեղ ոչ մի խնդիրներ չեն լինի, և ուրեմն մետրերի հեռավորության վրա կիրանցիները կամ ցանկացած այլ գյուղ կլինի ուրեմն ապահովության մեջ, և սա ոչ այլ ինչ է, քան ճնշումների արդյունքում գործընթաց, և մեր իշխանությունը ուղղակի տուրք է տվել արտաքին ճնշումներին։ Արտաքին ճնշումներ ում նկատի ունեք, ում կողմից են այդ արտաքին ճնշումները։ Դե առաջին հերթի բնականաբար Ադրբեջանի կողմից են, եւ ամեն պատե եւ անպատե առիթին նրանք ուրեմն սպառնում են պատերազմով, եւ այդ իսկ պատճառով էլ քաղաքական իշխանությունը մեր ուրեմն փորձում է ամեն ինչ անել, որպեսզի լինի նրանց սրտով եւ որպեսզի կանխեն հնարավոր հարձակումը, եւ իրենց պատկերացմամբ այդ ճանապարհով կհասնեն խաղաղության եւ երես կունենան Հայաստանի Հանրության քաղաքացիներին ասելու, որ մենք բերեցինք այդ խաղաղությունը, հետեւաբար մեր բոլոր այս տառապանքները հենց սրա համար էին, բայց դա թյուր կարծիք է, կարծում եմ նրանք մոլորվել են սեփական մտքերում, եւ նրանք ուղղակի ճնշումների արդյունքում գնում են այս ամեն ինչին, իրենց մտքում թվացյալ ունենալով, թե բերելու են խաղաղություն, բայց բնավ չի գալու այդ խաղաղությունը։ Տեսեք, փաստորեն երեկվա հարցազրույցի ժամանակ Նիկոլ Փաշինյանը երբ հարցրեց, ինչու է ընտրվել հենց Տավուշը, Տավուշը ընտրվել է այն պատճառով, որտեղ դա կարող է կոնֆլիկտի որոշակի առիթ դառնալ, այսինքն այդ հատվածը։ Դուք նշեցիք, որ կոնֆլիկտային կարող է դառնալ Հայաստանի ցանկացած սահմանային։ Այո։ Հիմա ինչ պետք է անել իշխանությունը, որ չի արել։ Անազնի վարվեց իր ժողովրդի հետ, հաշվի առնելով, որ միջև գործընթացներ արդեն 2 անգամ հանդիպում ունեցավ Նիկոլ Փաշինյանը, հիմա 3 հանրայինի եթերում կարծես թե իր հայրենակիցներին դիմում էր սիրելիներով եւ այդ մտերմիկ իրավիճակով, բայց առավոտյան եղան այդ բախումները։ Եվ ամեն դեպքում, ինչպես դուք եք նշում, եկե իրենք աշխատանքը կատարելու են ենթարկվելով Ալիևյան այդ հոխորտանքներին։ Միանշանակ ես
միանշանակ եմ պնդում, որ սա ոչ այլ ինչ է, քան ճնշման արդյունքում գործընթաց, քանի որ մենք ուրեմն մեկ շաբաթ առաջ նաև բողոքի ակցիա արեցինք եւ մեր քաղաքական եւ քաղաքացիական դիրքորոշումը հայտնեցինք գործընթացների վերաբերյալ կառավարության ուրեմն շենքի դիմաց բողոքի ակցիա արեցինք Խոսքը Արդար Հայաստան կուսակցության Այո, Արդար Հայաստան կուսակցությունով, մեր կուսակցությունով եւ մեր հիմնական նոտան այն է, որ առաջին հերթին սա հակասահմանադրական գործընթաց է, քանի որ եթե ուրեմն ուշադիր նայենք սահմանազատման այդ հանձնաժողովների ապրիլի 19-ի իրենց հայտարարությանը, որը հրապարակել են, այնտեղ մի կետ կա, որտեղ նշում են, որ մինչև հուլիսի 1-ը պետք է ուրեմն սահմանեն կանոնակարգը երկու կողմերի համար եւ այդ նախագիծը հաստատեն վերջնական մինչև հուլիսի 1-ը, այնուհետև սկսեն ներպետական process-ները այդ թղթերի հաստատման։ Կամ այլ կերպ ասած, մինչև հուլիսի 1-ը պետք է կանոնները հստակեցնեն, խաղի կանոնները, այնուհետև Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության ազգային ժողովները կամ իրենց ներքին ընդհացակարգով հաստատեն դա, եւ քանի որ դա միջպետական միջազգային պայմանագիր է ստացվում, Հայաստանի Հանրապետության օրենսդրության համաձայն այն պետք է հաստատվի եւ ավարտվի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կողմից։ Այսինքն, այս process-ը պետք է մինչեւ հուլիսի 1-ը նախ կանոնները հստակեցվեն, գրվեն, այնուհետև այդ նախագծով գանք ազգային ժողով։ Փաշինյան ասում էր զուգահեռաբար ենք, չի անում այդ կանոնակարգերը նաև մշտ։ Դա արդեն հակասում է Հայաստանի Հանրության սահմանադրությանը եւ հենց դա էր մեր բողոքի ձայնը, որ մենք հիմա գնում ենք հակասահմանադրական process-ով եւ պետք է ազգային ժողովը հաստատի, այնուհետև նոր process սկսվի, նույն հաջողությամբ ազգային ժողովը կարող է նաեւ չհաստատել եւ այս process-ը կարող է այդպես նույնպես կանգնել, հետեւաբար երբ հոխորտում են, թե մենք ժողովրդավար քաղաքակիրթ ուրեմն սահմանադրությունն էլ փոխել ենք արդեն ուրեմն խորհրդարանական հանրապետությունն ենք, բայց խորհրդարանին բանի տեղ չենք դնում, հետեւաբար այստեղ նույնպես մեր ինստիտուտները խաթարում ենք, եւ սրանից հետո նոր պետք է process-ներ գեներացվեն եւ մնացած գործողությունները տեղի ունենան։ Իսկ ինչու է շտապում իշխանությունը, երեք Նիկոլ Փաշինյանը հայտարարեց կարծես թե ինչու են իրենք շտապում, որտեղ մտավախություն կա, որ կարող է դիմացի կողմը ինչ որ Այո, դե սա գալիս ենք ներ գործընթացներից։ Սա գալիս ենք համաձայնվել են ինչ որտեղ։ Այո, նրանց միակ, այսպես ասած, արգումենտը նա է, որ նրանք չեն ուզում գալ այս process-ին, մենք կարողացել ենք բերել, բայց ի՞նչ գնով եք բերել դուք, եկեք հասկանանք, դուք բերել եք այն գնով, որ մենք ենք ինչ-որ մի բան զիջում, դա է գինը, այսինքն ես նույնիսկ վստահ եմ, որ այս նույն տրամաբանության մեջ, այս նույն հանձնաժողովների նույն այս ապրիլի 19-ի հայտարարության շրջանակներում չի լինելու process, երբ օրինակ Գեղարքունիքում, Ջերմուկի հատվածում կամ Սյունիքի մեր գրաված հատվածներում այս նույն պայմանավորվածության շրջանակներում ուրեմն հետ քաշվեն եւ դելիմիտացիա լինի, եւ ես հստակ եմ դա հայտարարում, եթե հակառակը լինի պատրաստ եմ անգամ ներողություն խնդրել, բայց իշխանությունն էլի ասում, որ չեն երաշխավորում։ Դե ամբողջ հարցը է, դա գալիս է հասարակության ժամանակ եղավ, արդյոք երաշխավորում եք այդ 4 գյուղերը տալուց եւ այլն։ Բնականաբար, եւ եթե նույնիսկ Ադրբեջանի ներքին խոսույթը լսենք, մի քիչ ուսումնասիրենք, կտեսնենք, որ այնտեղ ոչ մի խոսք անգամ չի գնում դելիմիտացիայի մասին, այսինքն իրենց ներքին խոսակցության մեջ իրենք ինչ են արել, իրենք ընդհանրը իրենց 4 գյուղերն են, պատմական 4 գյուղերը հետ են վերադարձրել։ Փաշինյան ասում է 2.5 գյուղը։ Դե այդքան 4 էլ չէ։ Փորձը ցույց է տալիս, երբ որ Ադրբեջանի կողմից ինչ-որ հայտարարություններ են լինում, վերջում դրանք են ավելի իրավացի լինում։ Բայց Վարշավայի պետն ասում է, ավելի շատ է կենտրոնանում այն, ինչ որ ասում են ադրբեջանական կողմերը։ Փորձն է ցույց տվել պատերազմի ժամանակից սկսած, եթե կհիշեք, ինչ որ մի տարածք հայտարարում էին, որ գravel են, մեր մոտ բարձվում էր, որ չեն գravel ու մի քանի օրից հակառակներ հերկվում, հետեւաբար իշխանությունը իր փորձով ցույց է տվել, որ այնտեղից եկող ազդակները, եւ պետք է լինենք անկեղծ, Իլհամ Ալիևը միշտ ավելի անկեղծ է եղել իր նկարտումներում եւ միշտ ավելի բաց է խոսել իր բոլոր ցանկությունների մասին Հայաստանի Հանրության վերաբերյալ, քան մեր իշխանությունները իրենց պատկերացումներում, եւ լուրեր տարածվեցին, որ իրենք ինչ-որ արևմտյան Ադրբեջան նիսկ հերուստալիք են բացել, եւ բացի դրանից նրանց ամենօրյա խոսքի մեջ կարելի է տեսնել ուրեմն հայկական տարածքների ադրբեջանական անվանումներով կոչելը եւ իրենց նկարտումները, եւ այս ամենի ֆոնին ուղղակի անդրաանբանական է կարծել, թե այս process-ը կշարունակվի, հետեւաբար պետք է երեք օնչենք իրենց աներով, իրենք այս պայն հանձնում են պատերազմ չստանալու դիմաց, հետևաբար գալիս ենք
իմ սկզբի ասացին, որ սա ճնշումների հիման վրա է։ Եվ երբ այստեղ փորձում են ներկայացնել, թե մի փառայեղ process են սկսում, մի լավ դա մեր ինքնիշխանության համար է հաստատում եւ այլն, ընդհանրապես միգուցե այդ ռազմական բախումները կամ որոշակի գործողությունները հետաձգում են։ Քանի որ ես խորը վստահություն ունեմ, որ Ադրբեջանի այսպես ասած պլան մաքսիմում, որպես կարող է լինել Սյունիքը ամբողջությամբ գravel-ը, իսկ պլան մինիմումը գոնե ունենալ ուրեմն Միջանսկը Սյունիքով Մեղրիով, ոչ հայկական վերահսկողության ներքո։ Եվ նույնիսկ մի քանի օր առաջ Ալիևը խոսում էր եւ ինչ ասեց, ասեց, որ նոյեմբերի 9-ի փաստաթղթի 9-րդ կետը Միջանսկին առնչվող պետք է կատարվի անկախ մյուս փաստերից, այ անկախ թե մյուս կետերը որքանով են կատարվել կամ ոչ։ Այսինքն մարդը պարզ ասում է, որ չնայած որ մյուս կետերը չեն կատարվել, բայց դուք պարտավորություն ունեք նոյեմբերի 9-ի 9-րդ կետը կատարել, եւ հետեւաբար նրանց ցանկությունը դա է։ Այսինքն մենք որքան զիջենք, մինչեւ հասնելու է են պահը, որ մեզնից միջանցն էլ ուզեն, չէ՞։ Այս նույն տրամաբանությամբ մենք զիջելու ենք, մինչև հասնի միջանցքին հարցը, հետո ասենք, դե այսքան զիջել ենք, արժի որ այս անգամ այսքան զիջելուց հետո միջանցքի համար պատերազմի գնանք։ Եվ այսինքն մեր ժողովրդին այսպես պարբերաբար տանելու են ինքնա ոչնչացման, ստորացման ճանապարով, եւ ամեն անգամ պատերազմի վտանգը մատնանշելով մեզ համոզելու են, թե եկեք այս կամ այն զիջումը անենք։ Հիմա Տավուշում զիջումներ չեն ուզում անել, փորձում են մարդիկ, կանգնել են գյուղի ճանապարհ, են փակել, նույնիսկ այսօր նկարահանել են, թե տատիկին ինչպես են կարողանում համոզել, որ տուն գնա։ Լավ, որքան կարող են այդ ցույցերը շարունակվել, ընդ որում այնտեղ հոգևորականներ կան, ցույցին միացան զինվորականներ, որոնք հետո հերքեցին, որ ուղղակի դա պահի ազդեցության տակ էին, այսինքն ճնշումները նկատում եք, որ կա նաև բնակչության վրա, եւ սա ինչ որտեղ կմարի զուտ ճնշումների արդյունքում, թե մարդիկ արդեն հիասթափված, որտեղ կիրանցիները պնդում են, որ եթե ադրբեջանական այդ սահմանազատումը լինի այնպես, ինչպես հիմա ասվում է, գյուղում մարդ չի մնա, որտեղ բնակավայրերին բավականին շատ մոտ են լինում արդեն թուրքերը, այսպես ասենք։ Նույնիսկ Միկին պատմում էր, որ իր անասուններն են տարիներ առաջ գողացել, այնպես որ ոչ մեկ չասեց, թե ով է գողացել, ինչ է արել, այսինքն մարդիկ վստահ չեն, որ անվտանգ, թեև Նիկոլ Փաշինյանը պնդում է, որ երբ որ չլինի շփման գիծ, լինեն սահմանապահներ, թեկուզ 50 մետր այն կողմ իմանակ, որ ադրբեջանցիներ են մնում, դա արդեն լինելու է որոշակի ձևով սահմանապահը ապահովություն է լինելու։ Գալով առաջի մասին, ինչ վերաբերվում է ցույցերին, ես կարծում եմ, որ դա անհրաժեշտություն է, քանի որ եթե նույնիսկ այս պարագայում ուրեմն ժողովուրդը ցույց չտա իր որոշակի ընդվզումը, շատ թե քիչ լավ թե վատ, ապա ընդհանրապես մենք գործ կունենանք այսպես ջլատված հասարակության հետ։ Սա գոնե այն նշույլն է, որը ցույց է տալիս, որ հասարակությունը դեռ կենսունակ է, բայց ես ձեզ վստահեցնում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում այնքան կուտակված լարվածություն կա, թիկին մալի, որ հնարավոր է այս կամ այն շարժումը, այս կամ այն ցույցը առաջին հայացքից թվան ոչ այնքան մարդաշատ կամ ոչ այնքան արագ տեմպեր հավաքող, բայց վստահ եմ, որ ինչ որ մի պահի որոշակի այդ առումով փոփոխություն է լինելու, նաև հասարակությունն է այսպես ասած զարթնելու թմբիրից, որովհետև իսկապես շատ խորը շատ մարդիկ են իրականում հիասթափված, ուղղակի որոշակի այսպես հիասթափություն կա ընդհանուր վիճակներից, որ քաղաքական process-ներում հնարավոր չէ փոփոխություններ մացնել, ինչպես նախորդ իշխանության ժամանակ էր, կամ ով է գալու եւ այլն, բայց վստահ եմ որոշակի այսպես հույս, թեկուզ որևէ մի անհատի կամ որևէ մի միավորված ուժի մեջ տեսնելուց շատ բան կարող է փոխվել, եւ մենք էլ այդ ուղությամբ շատ ենք աշխատում, փորձում ենք գտնել այն միավորը, որը կարող է այդ այսպես ասած հույսը առաջացնել մարդկանց մեջ, հետեւաբար այս կամ այն ցույցը կարող է առաջին հայացքից, ինչպես նշեցի, թվալ ոչ այնքան կենսունակ կամ քիչ ոչ այնքան մարդաշատ, բայց ինչ որ պահի ինչ որ մի բան վստահ եմ կստացվի։ Տեսեք, դուք նշեցիք, որ կառավարության շենքի մոտ մեկ շաբաթ առաջ այդպես ձեր կուսակցության ներկայացուցիչներով, նույնիսկ պաստառներով գնացիք եւ հենց ոստիկանների այդ կանգնած հենց աստիճանների մոտ նստացույց հայտարարեցիք, այսպես ասենք։ Ինչ եղավ հանրությունից, ովքեր մոտեցան ձեզ, ինչ հարցադրումներ։ Տեսեք, դուք ասում եք, հանրությանը պետք է մենք այդ թմբիրից կարողանանք արթնացնել։ Ձեր այդ մի փոքրիկ ակցիան ինչ տվեց ձեզ, ինչ հասկացաք, ինչ չեք արել միչեւ հիմա, որ պետք է անեք, կամ ինչ է արված,
որ թերի է կամ ընդհանրապես արժե անել թե ոչ։ Բնականաբար արժի անել։ Մեր ակցիան, մեր քաղաքական եւ քաղաքացիական դիրքորոշումներ գործող process-ներին եւ մեր անհամաձայնությունը եւ քանի որ անհամաձայնությանը հակասող գործողություններ էին տեղի ունենում, մենք պահանջում ենք, որ այս պահին դադարեցվեն գործընթացները, հստակեցվեն բոլոր process-ները, անցնեն, նաեւ հասարակության հետ կոմունիկացիան ավելի լավ տեղի ունենա եւ խնդիրներին ավելի լավ լուծում տրվի, որովհետեւ օրինակ երեկվա հարցազրույցից էլ Նիկոլ Փաշինյանի կարող էիք նկատել, որ երբ հարցրեցին, որ մարդիկ սեփականության վկայականներ ունեն որոշակի տարածքների հետ, ո՞նց է լինելու այդ մարդկանց հարցը, եթե ուղղակի դա սահմանազատում եւ տալիս եք Ադրբեջանին, նա այդ հարցի պատասխանը չուներ։ Բայց ամեն դեպքում նշում եմ, որ Հայաստանի Հանրապետությունից ոչ մի միլիմետր հող չի տրվելու։ Դե ինչ ասեմ, դա ուղղակի ոնց որ շեղող մանյովր է ավելի շատ, եթե մենք սահմանազատում ենք եւ ոչինչ չենք ստանում դրա դիմաց, միայն հանձնելու մասին է խոսքը, ինձ համար դա չի կարող լինել ուրեմն հավասար գործարք։ Եվ մենք մեր դիրքորոշումը հայտնեցինք, մեր քաղաքացիական դիրքորոշումը, բնականաբար շփվեցինք հանրության հետ որոշակի առումով, ակնկալել, որ այդ փոքր ակցիայով պետք է ինչ-որ լուրջ փոփոխություններ մտցնենք։ Բայց տրամադրություններ չէ շոշափել։ Բնականաբար չենք այդպիսի ակնկալիքներ ունենք, բայց մենք, հա, բնականաբար շոշափեցինք որոշակի տրամադրություններ եւ հենց դրա արդյունքում է, որ ասում եմ, որ իսկապես մարդկանց մեջ կուտակված բողոք կա, բայց միևնույն ժամանակ հավատ չկա, որ ինչ-որ բան կարող ես փոխել վերջի տարիների ոնց որ փորձը հաշվի առնելով։ Դրա համար մարդիկ, այսպես ասած, իրենց մեջ լուր են բողոքում, բայց ճիշտ ձևերը գտնելու պարագայում վստահ եմ մարդիկ նաև կաջակցեն, կգան, կկանգնեն այս կամ այն մարդկանց կողքին եւ կփորձեն որոշակի փոփոխություն։ Եկեղեցին եւ զինվորականությունը ինչ պետք է, ինչպես պետք է իրեն դրսեւորի։ Մենք տեսնում ենք Տոր Տավոշում հիմնականում Բագրատ Սրբազանն է մի խոսքով եւ կարողանում է ինչ որտեղ այդ հրահրվող կայծերը հանգցնել։ Մի խոսքով ժողովուրդը նրան հավատում է, նրան վստահում են։ Կան իհարկե մարդիկ, որոնք դժգոհում են, որ ինչու պետք է հոգեվորականը, բայց ինչ պետք է անի զինվորականը։ Մենք տեսանք, որ զինվորականներ էլ փորձեցին միանալ, հետո զղջացին։ Դուք հավատում եք, որ այդ զղջումը իրական էր։ Ավելի շատ ենթադրում եմ, որ որոշակի հորդորների արդյունքում էր, որ իրենք այդպես զղջացել էին, նույնիսկ անկեղծ եմ ասում, այդ տեսարանը, այդ հոլովակները դիտելը այնքան էլ հաճելի չէ, երբ իմ երկրի զինվորական համազգեստով մարդը այդքան լալա հառաչ ուրեմն զղջման խոսքեր է ասում, իր մի այդ քայլի արդյունքում ընդամենը տենց գնացել ողջունել էին այդ մարդկանց, շատ ցավալի է։ Իհարկե տիկին մարի, իդեալական աշխարհում եւ իդեալական երկրում, այսպես ասած, բնականաբար ճիշտ կլինի, որ բոլոր ինստիտուտները զբաղվեն այն գործառույթներով, որը իրենց է հանձնարարված, զինվորականը իր պաշտպանական գործունեությունը, հոգեվորականը երկրի հոգեվոր դաստիարակչական գործունեությամբ եւ այլն, բայց հասկանում ենք, որ մենք ապրում ենք մի երկրում, մի հասարակությունում, որտեղ ամեն ինչ շատ խառն է եւ իշխանությունն էլ իր գործունեությունով վերջի տարիներին այնպես չի արել, որ մարդիկ ուղղակի զբաղվեն իրենց գործով, իրենց տեղում իրենց բարիքը ստեղծեն, այո, եւ ամեն մեկը այսպես իր արժեքը ստեղծելով, ավելի լավ արժեքը ստեղծելով երկիրը բարգավաճի։ Բնականաբար ունենք մի անոմալ իրավիճակ, որտեղ եկեղեցականն էլ որպես հասարակության անդամ իրավունք ունի ազատ խոսքի եւ ազատ արտահայտման, եւ եթե այս պարագայում ստացվում է որոշակի ողոքի ձայն գեներացնել այդ մարդու միջոցով, ես նորմալ եմ դրան նայում եւ ընդհակառակ վատ եմ նայում այս սպիտակավորումներին, որը հատկապես իշխանական թևից է գալիս, որ ստացվում է, եթե ինչ-որ մեկը ընդդիմադիր է, ուրեմն ռուսի մարդն է այս երկրում, էլի, այսինքն ընդդիմադիր լինել նշանակում է Ռուսաստանին կողմ լինել, Ռուսաստանին անվերապահ աջակցել, Ռուսաստանից գումար ստանալ, այսինքն եթե այս տրամաբանությունն են փորձում հասարակությանը ներարկել եւ ստացվում է որոշակի առումով, ապա ընդհանրապես ինչ են անում, դեգրադացնում են հասարակություն։ Եթե գիտակցված սրան գնում են, ապա սա չի կարող լինել ազգային կառավարություն եւ ազգի շահերը հետապնդող կառավարություն, եւ դու գիտակցված դեգրադացնում ես քո հասարակությանը։ Տեսեք, ռուսների մասին խոսեցիք, սահմանազատման այս գործընթացի հետ կապված երկրներ կան, որ բավականին դրական են համարում, բայց կարծես թե հենց այդ մեր դաշնակից պետությունից չկան արձագանքներ։ Ինչու՞ եք բացատրում այդ ամենը։
Չկան արձագանքներ, ենթադրելի է, որ իմ կարծիքը Ռուսաստանի տարածաշրջանում իր դերի հետ կապված միշտ նույն է եղել, որ որոշակի կոնֆլիկտային իրավիճակը եւ ստատուս քվոն ուրեմն միշտ ձեռնտու է Ռուսաստանին, հետեւաբար սա կարող է որոշակի առումով հակասել իրեն շահերին, այսինքն ցանկացած բնական է, ցանկացած մերձեցման կամ խաղաղությանը տանող գործընթաց որոշակի ուրեմն կարող է խանգարել նրանց, բայց միևնույն ժամանակ օրինակ Ֆրանսիան նույնպես չի շնորհավորել, չի ողջունել ավելի ճիշտ այս պրոցեսը, հետևաբար այսպես միանշանակ չի ամեն ինչ եւ պետք է հասկանալ նաեւ թե օրինակ Ֆրանսիայի մոտիվները որոնք, որտեղ Եվրամիությունը ԱՄՆ-ն օրինակ Իրանն էլ ողջունել են այս պրոցեսը, բայց Ռուսաստանի մասով վերադառնալով, եթե մենք պետք է մեր երկրում ինչ որ մի բանի անունը դնենք, ուրեմն Ռուսաստանի ազդեցությունից հեռացում, բայց դրանով մեր կենսական շահերը միևնույնն է վնասենք, էլ իմաստը ո՞րն է անունը դնել, թե մենք Ռուսաստանից ուրեմն անջատվում ենք կամ ուրեմն ընդունում ենք, որ նրանք կամ անջատվում ենք, կամ ընդհանրապես անջատվում ենք, որովհետև դա էլ մի այլ հարց է, որովհետև անընդհատ փորձում են իրենց քարոզիչներով, տարբեր վերլուծաբաներով տպավորություն ստեղծել, թե մենք գնում ենք, Եվրամիություն ենք ինչ-որ գնում, ընդեղից ինչ-որ խոստումներ ունենք եւ այլն, եւ հասարակության մոտ ձևավորվում է տպավորություն, թե մեզ այնտեղ սպասում են, ուղղակի մենք չգիտես ինչու չեն գնում, չեն ընդունում այս շանսը, բայց ես ստիպված եմ հիասթափեցնել բոլորին, որովհետեւ այն չափով եւ այն աստիճան, որով մարդիկ մտածում են, որ մեզ սպասում են արևմուտքում, վստահաբար չեն սպասում, եւ այստեղ ուղղակի պետք է հիմա կասեն դուք ռուսամետ եք։ Չէ, բայց մեր հասարակության հենց այդ բևեռացվածության հարցն է, էլի, այսինքն նորմալ միջ ասելը ծայրահեղ միջ ասելը անպայման ինչ որ բևեռի ուրեմն պետք է հարես աշխարհակաղակական նոր ասես, այսինքն եթե մարդ համոզված է, որ մենք հապկից դուրս գանք, մեզ Եվրամիությունն են ընդունելու, դա ուրեմն իմ ռուսամետության մասին է խոսում, թե տվյալ օրինակ մարդու անհերատեսության մասին։ Եվ հենց այդ հարցը տիկին մարի մեզ այս անիմաստ հույսերով ներարկելով մեզ արհեստական բաժանում են արևմուտք, արևելք, հյուսիս հարավ, եւ մեր ժողովրդը փորձում են հեշտ դարձնել ժողովրդի համար ընտրությունը եւ որոշակի կատեգորիաներով սահմանել, եթե ընդդիմություն ես, ուրեմն ռուսամետ ես, եթե լոյալ ես, ուրեմն արևմտամետ ես եւ հետեւաբար ընտրեք, որն եք ուզում, բայց իրականում այդպես չէ եւ երկրների ուրեմն արտաքին հարաբերությունները բնավ ուրեմն չեն հենված միակողմանի, այսինքն մյուսի հետ ամեն ինչ խզելով մյուս գնալ մյուս կողմ, ես վստահ եմ, որ այս նույն պրոցեսները կարելի է անել ավելի մեղմ տարբերակով եւ հարաբերություններ հաստատելով, եւ այո, Ռուսաստանի հետ էլ պետք է խոսել, ասել, որ այն դաշնակցային ակնկալիքները, որ մենք սպասում էինք, չի իրականացել եւ հետեւաբար մենք պետք է ուրեմն դիվերսիֆիկացնենք մեր քաղաքականությունը, եւ այս հարցում էլ պետք է անկեղծ լինել, թե չէ տպավորությունը, թե մարդիկ ուղղակի մեր իշխանությունը այսպես նեղացածի կարգավիճակով չի ուզում դուրս գա, բայց չի խոսում հետ, էլի, այսինքն շու նեղացած աղջիկա կարգավիճակով է իրան պահում այս պարագայում, բայց ընդհանրապես պետք է խոսել բոլորի հետ, բոլոր կողմերի հետ բանակցել, եւ անգամ եթե խնդիրը վերաբերվում է հապկից դուրս գալուն կամ ավելի լուրջ քայլել անելուն, պետք է այդ տղամարդությունը գտնել վերջի վերջո, այս ժողովրդին էլ այսպես չտանել, բերել մտովի այսպես երկրագնդի շուրջ պատույտներ տալ ու չկողմնորոշել ժողովրդին, թե մենք վերջը ում հետ ենք, հստակ քայլեր անել, եւ այս առումով էլ իհարկե չենք, այսինքն սահմանազատման ամբողջ գործընթացը դուք չեք համարում, որ դա անհրաժեշտություն է, սա պարզապես Ադրբեջանի ճնշումների ներքո իրականացվող գործողություններ են։ Ես համարում եմ, որ դա անհրաժեշտություն է, բայց այն պարագայում, երբ որ դա տեղի է ունենում համարժեք ձևով եւ ենթադրելու է, որ ամբողջ սահմանով այս սահմանագծման պրոցեսը տեղի ունենալու։ Իսկ այն, որ ասում են, դա պարզապես սահմանների վերարտադրությունն է։ Տեսեք, ինչ անուն ուզում ենք, կարող ենք դրան տալ, բայց փաստացի իրականության մեջ մենք ինչ ենք անում։ Մենք տալիս ենք որոշակի տարածներ, որ մեր վերահսկողության տակ են, թեկուզ եւ դրանք բոլոր փաստաթղթերով ադրբեջանական են, բայց կան այդպիսին նաեւ, որոնք ադրբեջանն է տիրապետում մեր հողերից, չէ՞։ Հետևաբար, եթե չկա որևէ կոնսենսուս, որ սա տալուց հետո դուք էլ սա եք տալու եւ այդ պրոցեսը բնականոն կերպով գնալու է, ապա ես չեմ կարող սա կոչել որևէ այլ բանով, քան պարզապես միակողմանի զիջում։ Հույսով
որ պատերազմ չի լինի։ Այսինքն այս գործընթացը իշխանությունը չպետք է սկսեր այս պահի դրությամբ։ Այս պահի դրությամբ առնվազն, եթե իրավական մասով պատասխանեմ, պետք է process-ներ գնային եւ ազգային ժողովում էր նախ հաստատեին կանոնակարգը, հետո ազգային ժողովում ընդունեին որոշակի քննարկումներ լինեին նաեւ հանրային, նաեւ որոշակի լուծումներ լինեին թե մարդկանց հողերը եւ այլն ոնց է լուծում տալու։ Մենք նաեւ մի քանի օր առաջ հենց այցելել էինք Իրանց, որոշակի առումով շփվեցինք ժողովրդի հետ, տեղում իրավիճակը տեսանք, այնտեղ ուրեմն ստացվում է, որ գյուղի ծայրամասով որոշակի տները նաև կարող են անցնել Ադրբեջանի կամուրջի հարցն է, գետի հարցը։ Կամուրջը անցնում է, կամուրջը նույնպես անցնում է ադրբեջանական, այնտեղ դպրոցը բավականին մոտ է գտնվել։ Եվ այս բոլոր հարցերը լուծում են պահանջում, այնուհետև նոր սահմանագծում կամ սահմանազատում։ Այսինքն նախապես, եթե այս ամենը արվեր, այսօր ցույցերն էլ չէին լինի, մարդիկ արդեն անորոշության մեջ չէին լինի, խոստումները։ Բնականաբար, եթե որոշակի կանոնակարգ լինել, իրենք են իրենց հայտարարության մեջ գրել, կանոնակարգը հաստատել մինչև հուլիսի 1-ը։ Այսինքն կանոնակարգ չկա, մենք կանոնները չգիտենք խաղի, բայց խաղը սկսել ենք։ Հետևաբար, ու նաև ձեր ուշադրությունը կհրավիրեմ նույն հայտարարության մեկ այլ կետի, որտեղ նշվում է, որ առաջնորդվում ենք Ալմա-Աթայի ուրեմն հռչակագրով, բայց միևնույն ժամանակ, եթե վերջնական խաղաղության պայմանագրին գանք եւ այդ խաղաղության պայմանագրի մեջ որոշակի այլ դրույթներ լինեն, որոնք հակասում են այդ ընդունված հայտարարությանը, ապա այդ հայտարարությունը պետք է համաձայնեցվի, ուրեմն փոփոխվի խաղաղության պայմանագրի տեքստին համահունչ լինի հոգուն եւ բովանդակությանը։ Այստեղ տեսեք, իշխանությունը ասում է, արդեն մենք համոզել ենք, չէ՞, Ալմա-Աթայի հռչակագրով են գնում եւ process-ները գնալու են համաձայն Ալմա-Աթայի։ Բաքուն էլ ասում է, մեզ միջնորդներ պետք չեն, բայց միևնույն ժամանակ կարողանում ենք իրար հետ շփվել եւ մեր հարցերը լուծել։ Այո, բայց միևնույն ժամանակ այդ հայտարարության մեջ իրանք նշում են, որ այս որոշումը տեղի ունեն Ալմա-Աթայի հետ հրճակագրով, բայց հետո եթե փոփոխություններ լինեն, ուրեմն կարող են փոփոխվել։ Ես ու դա էլ փակագծերի մեջ է գրված։ Ես ենթադրում եմ, որ այս կետը ադրբեջանցիներն են մցրել, որպեսզի հետագայում բանակցությունների մեջ փոփոխություններ մցնելու դեպքում կարողանան ուրեմն մցնել եւ օրինակ պայմանական Ալմա-Աթան հանել հետագա բանակցությունների կամ հետագա սահմանազատման process-ից։ Եվ ստացվում է, եթե դուք այդպիսի ուրեմն ուժեղ իշխանություն եք, խոսքը մեր իշխանության վերաբերյալ, ապա ինչու եք թողել, որ այդ փակագծերում նշված հատվածը ներառվի այդ փաստաթղթում, որովհետև եթե դուք այդքան սկզբունքային եք, որ միայն Ալմա-Աթայով պետք է գնա, եւ կարծես թե միջազգային հանրությունն էլ համաձայն է, որ Ալմա-Աթայի հռչակագրով բոլոր process-ները շարունակվեն, ինչու եք թողում այս տեղը Ադրբեջանին, որ հետո նա կարողանա մանևրել եւ այդ նույն սպառնալիքի տակ ձեզ օրինակ ասել հանեք, ես ինչու պետք է վստահ լինեմ, որ դուք կարաք այդ սպառնալիքը չես օգացնեք, չեք գալու վաղնել, ասեք ուրեմն Ալմա-Աթան ջրեցինք, որովհետև կարող է պատերազմ սկսել, հետագա բանակ, օրինակ հետագա սահմանազատումն էլ անելու ենք կախված նրանից, թե ում զինվորը որտեղ է կանգնած, այսօր էլ արդեն էսա պայմանավորվածությունը, ասածս այն է, որ վերջում մենք ստանալու ենք այն, որ ինչ-որ բան այսօր զիջում ենք, ինչ-որ բան բախում կամ ճնշում հետ են գցում, որոշակի չեն չեզոքացնում, հետ են գցում, եւ այդ նույն խնդիրը ունենալու ենք պայմանական 1 ամիս հետո, 2 ամիս հետո, հետո ինչեւ իշքան։ Ինչ պետք է անի իշխանությունը։ Առնվազն այս ընթացքի հետ կապված չէ, այսինքն եթե հանրությունը արդեն բողոքում է, ցույցերը կան, նշանակում է չեն վստահում եւ այլն, այս արդյոք այս ամենը իր համար պետք է լինի հետեւությունը, հետեւություններ անելու ժամանակաշրջան։ Բնականաբար պետք է անի, բայց նայած ոնց են անում հետևություն, եթե նրանց հետևություն անելը ցույցերը ցրելով է եւ իրենց ուրեմն խոստումները պահելը միջազգային հարթակներում ինչ որ խոսք են տվել, ապա դա իրանց իշխանությունը պահելու եւ իրանց շահից է բխում, բայց ոչ Հայաստանի Հանրապետության բնակիչների շահից է բխում այդ գործընթացը։ Հետևաբար առնվազն այս փուլի համար մեր դիրքորոշումը այն է, որ այս process-ը պետք է կանգնեցվեր եւ մինչեւ համապատասխան ընթացակարգերով անցնել նոր շարունակվեր, իսկ գլոբալ առումով, քանի որ եթե հարցը վերաբերում է գլոբալ առումով ինչ պետք է անի իշխանությունը, ապա կարծում եմ, որ իսկապես սպառել է իրեն, եւ մենք հաճախ ենք ուրեմն խոսում այս մասին, որ ի վիճակի չեն այլևս ոնց որ ստապ դատելու եւ իրականությունը նայելու, իրականությանը նայելու այնպես, ինչպես կա, ուղղակի արդեն պարտված լինելով պատերազմում այս տարիների ընթացքում անդադար ճշմարտակ լինելով ի վիճակի չեն, ուղղակի
Այս պարագայում եւ երբ մենք սա ասում ենք, միշտ մարդկանց մոտ հակադարձում կա, բա ով, բա ինչ, բա ինչն է փոխելու եւ այլն, դրա համար այս փուլում ես ոչ թե կշարունակեմ ուրեմն անուններ տալ կամ բան ասել, պլաններ ասել, այլ ուղղակի կասեմ, որ մենք այդ պրոցեսի մեջ ենք, որ փորձում ենք այդ այլանդրանքը, հանդիպումներ ենք ունենում, փորձում ենք մեր մեջ գեներացնել այն գաղափարները, որոնք ուրեմն հանրությանը հասանելի կլինեն, որովհետև շատ հաճախ անկեղծ եմ ասում, մարդիկ, երբ որ ասում ես այս պրոցեսները իրականում պատերազմի տանող պրոցես է, ոչ թե խաղաղության, մարդը չի հավատում։ Եվ պետք է նաև հասկանալ, ինչ լեզվով պետք է խոսել, ոնց պետք է մարդկանց ասել, որ այս ամեն ինչ խաղաղության մասին չի։ Ես հասկանում եմ, որ մեր ժողովուրդը շատ է ուզում ուրեմն խաղաղություն, որովհետև բավականին շատ զրկանքներ ա կրել, բայց պետք է հասկանանք, որ սա այդ ճանապարհը չի, որով գնում ենք։ Հիմա մենք պետք է փորձենք և հաղորդակցման ուրեմն միջոցներն ու ձևերը հասկանալ, և նաև այն մարդկանց շրջանակը, որը իզորի ա դա փոխելու, որտեղ մենք էլ շատ լավ հասկանում ենք, որ մի իրավիճակում ենք ապրում, որտեղ ոչ մեկ մարդու, ոչ էլ մեկ կուսակցության ուրեմն խելքի բան է այս ամենի տակից դուրս գալը։ Այսինքն պետք է համախմբվել։ Բնականաբար, որպեսզի ժողովուրդն էլ կարողանա ինչ որ արմով եւ ուշ տեսնել եւ ընտրություն կատարի, ճիշտ։ Եւ ընտրություն կատարի եւ հմտություն տեսնել այն մարդկանց մեջ, որոնք այդ հայտը կներկայացնեն։ Ալիևը պնդում է, որ իրենց արդեն դրական միտումներ կան այս խաղաղության գործընթացի, քանի որ Երևանը Բաքվի հետ հենց ձեմարտեմ առանց միջնորդների առիերեսվում։ Մենք պետք է շարունակենք առանց միջնորդների Բաքվի հետ մեր հարցեր քննարկել։ Վտանգներ կան այստեղ, թե իրոք շատ լավ է ստացվում, որ կարողանում ենք երկու կողմը ստել սեղանի շուրջ եւ մեր հարցերը ինքնուրույն լուծել։ Ընդ որում երեկվա հարցազրույցի ժամանակ վարչապետն էլ այդ թեմային անդրադարձավ։ 4 գյուղեր վերադարձնելու հարցում կարողանում ենք երկու կողմը ստել եւ զրուցել ցավոք սրտի։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, սահմանազատման, սահմանագծման հետ կապված հարցերում ես կարծում եմ, որ կարող են ամեն դեպքում լուծումներ լինել եւ երկու կողմանի բանակցություններ լինել, ինչը լինում է, բայց ցավոք սրտի այնքան էլ մեր օգտին չի, բայց ամեն դեպքում հնարավոր են, բայց ինչ վերաբերում է բուն խաղաղության պայմանագիր կնքելուն կամ ավելի լուրջ մակարդակում բարի դրացիական հարաբերություններ հաստատելու մասին, ուրեմն կարծում եմ, որ որոշակի երրորդ կողմի կարիք լինելու է, կամ միգուցե կողմերի որոշակի կոնսենսուսային միգուցե երկրների խմբի միջոցով լինի, որովհետև նաև երաշխավորներ են հարկավոր, քանի որ կան միջազգային ու տնտեսական բավականին շահեր այս տարածաշրջանում, հետևաբար չեմ կարծում, որ տեսականորեն հնարավոր է ուղղակի երկող միջոցով կնքել խաղաղության պայմանագիր եւ այդ խաղաղության պայմանագիրը կենսունակ լինի, առնվազն եթե նույնիսկ թվացյալ դա երկողմ լինի, կարծում եմ ներքին խողովակներով որոշակի միջազգային գերտերությունների ուրեմն համաձայնություն պետք է նախապես ստանա այդ պայմանագիրը, հետևաբար ավելի տեղային հարցերի շուրջ կարող են գտնել որոշակի լուծումներ, բայց լայն հարցերի շուրջ կարծում եմ միջազգային կոնսենսուս է հարկավոր։ Տավուշի ցույցերի մասին հասկանալի է ձեր դիրքորոշումը, իսկ ինչ կասեք մայրաքաղաքում իրականացվող ցույցերը։ Ես տեսնում եմ, որ տարբեր մարդիկ, տարբեր ուժեր որոշակի իրենց բողոքի ձայնը բարձրացնում են, որը այս պարագայում նորմալ եմ համարում եւ այլ կերպ չէր կարող լինել։ Ես չեմ պատկերացնում մեր երկրի այս իրավիճակում, երբ բոլորը այսպես հանգիստ իրենց կյանքով ապրեին, նույնիսկ պակաս է, ավելին պետք է լիներ, բնականաբար, եւ հենց այս իշխանության երևի խաղաթուղթն էլ մնացել է մեր ժողովրդի այսպես անտարբերությունը։ Անտարբերությունն է, թե վախի մտնոլորտը, թե արդեն հուսահատությունը։ Երևի ինչ որ կոմբինացիա է ձեր ասած բոլոր ուրեմն երևույթների, քանի որ պատերազմից հետո շատ բանը փոխվեմ Հայաստանում, ուրեմն թե հոգեբանական նույնիսկ մակարդակում, եւ երբ պատերազմից հետո էլ ուրեմն կարողացան վերընտրվել իշխանությունը, կարծում եմ դրանից հետո էլ հատկապես ուրեմն շատ հիասթափություն մարդկանց մոտ առաջացավ, եւ երբ տեսնում են, որ որոշակի բողոքի ակցիաներն է ցույցերն էլ այն արդյունքը չեն տալիս, որը կուզենային, դրանից էլ է գալի որոշակի հիասթափություն, եւ հենց այդտեղ է, որ իշխանությունը որոշակի առումով ինքնահավանա դառնում, իրան թվում է, թե ուրեմն
իր ընտրածուղին կամ իրենց ճանապարհը ընդունելի է ժողովրդի կողմից, բայց ես շտապեմ հիասթափեցնել, որ բնավ այդպես չէ, ուղղակի նրանք օգտվում են այս հիասթափված եւ ապաթիկ իրավիճակի ժողովրդի, որ չեն կարողանում իրենց չեն ուզում, չեն կարողանում, չեն ցանկանում իրենց ձայնը արտահայտել, բայց ես վստահեցնում եմ, երբ առանձին շփվում ես մարդկանց մեջ, պարզվում է, որ բոլորն էլ իրենց դժգոհությունը ունեն։ Բնականաբար համակերներն էլ ունեն, չեմ ուզում այսպես շատ ընդդիմադիրների նման ներկայացնել, թե ամբողջ Հայաստանը դեմ է, բայց ոչինչ չի ստացվում, չէ, բնականաբար ունեն իրենց համակիրներին էլ, որոնց թվում է, թե այս ամենը խաղաղության տանող ճանապարհ է, բայց կրկին եւ կրկին ոչ, սա խաղաղության ճանապարհը չէ։ Խոսեցինք իշխանության կողմից իրականացվող այդ բռնի ուժերի մասին, խոսենք նաև, որ Լևոն Քոչարյանի օգնականը ձերբակալվեց լրագրողին ծեծելու համար։ Այս միջադեպը ընդհանրապես ինքը փոքր ինչ-որ հատված էր մեր այս իրականությունից, թե սա ինչ-որ տեղին էր, սա ինչ-որ բան է հուշում, ինչու եղավ այս միջադեպը։ Չէ՞ որ ցանկացած մարդ գիտե, եթե լրագրողի հանդեպ ինչպես է վերաբերվում, լրագրողը կարող է եւ ինքը իրեն պաշտպանել եւ կարող է փաստեր ներկայացնել, այնպես չի, որ արված գործը կմնա ինչ-որ ծածկված։ Նախ եւ առաջ միանշանակ դատապարտվում ցանկացած process, որը բռնությամբ է տեղի ունենում, եւ եթե երկրի մասշտաբով էլ ասենք, ցանկացած գործողություն կամ բողոքի-ակցիա, որը իր մեջ բռնության տարկը պարունակի, վստահաբար ձախողման է ենթարկվելու, եւ եթե մենք անգամ դժգոհում ենք, բողոքում ենք, դա միայն ուրեմն հնարավորինս օրենքների սահմաններում եւ հնարավորինս առանց բռնության։ Հետևաբար դա դատապարտելի է, դժվարանում եմ ասել, թե ցույն երիտասարդը ինչով է առաջնորդվել, միգուցե տեն շատ այդ պային պորտկում ա ունեցել, փորձել ա տենց արտահայտին, միանշանակ դատապարտելի է, եւ շատ էլ չեմ ուզենա մտնեմ այս խոսակցության մեջ, որովհետեւ ծեծել են իր անձնական կարծիքը հայտնելու համար, բավարշի դեպքերի հետ կապված։ Անկախ նրանից մենք համաձայն ենք, համաձայն չենք տարբեր կարծիքների հետ, պետքա փորձենք հանդուրժողել։ Իսկ կարծիքների արտահայտման մեջ էլ պետք է ինչ-որ չափ գոյություն ունենա, որ հերթը չհասնի դրան, թե։ Բնականաբար, նաև ինչու՞ է իշխանության մեղքը, ինչու՞ ենք մենք մեղադրում, որ այս քաոսի պատճառն է նաև իշխանությունը, այսինքն ոնց միջազգային հարաբերություններում որոշակի կանոնակարգեր առանց սահմանելու process-ներ են սկսում, տենց էլ երկրում առանց կանոն հաստատելու ուրեմն քաոտիկ իրավիճակներ են ստեղծում, որ նախ առիթ են տալիս, որ բոլորը սկսեն զբաղվել քաղաքականությամբ, իրենց գործում չեն, իրենց տեղում բարիքը չստեղծեն, այլ ներգրաված լինեն քաղաքականության մեջ, եւ հետո այս ուրեմն գաղջ մտնոլորտը, պիտակավորումները, իրենց ֆեյքերը, այդ իրանք են գեներացնում։ Հետևաբար որոշակի առումով իրենց գեներացրածի արդյունքն են ստանում նաև, բայց միանշանակ դատապարտել։ Հետո հելնում են ազգային ժողովից բարձրագույն հայտարարություններ են անում եւ այլն դատապարտել, բայց իրենց ստեղծած ինչ է կատարում այդ մակարդակը, որ կա հիմա ներկայումս, մենք տեսնում ենք այդ հարց ու պատասխանների ելույթները։ Եթե մեկ բառով ձևակերպենք, սպառված ազգային ժողով, որովհետեւ դժվար է բնութագրել մի ազգային ժողով, որտեղ ամեն օր ուրեմն կենցաղային մակարդակի վիրավորանքների մակարդակով ուրեմն փորձում են ինչ որ մեկը մյուսին կամ պետակավորել, դիվիդենդներ շահել, այո, այս անմակարդակ ձևակերպումներով, անմակարդակ խոսակցություններով ես երբեմն որ հետևում եմ, պարզապես վատ եմ զգում, իսկապես չի գեներացվում օրակարգ, հասկանալի է, որ թե ընդդիմությունը, թե իշխանությունը այդ գլխավոր կառույցում մեր երկրի իրենց սպառած։ Եվ վերջում ուզում եմ անդրադառնանք աշխատանքի եւ աշխատավորների համերաշխության միջազգային օրվա արդիր Նիկոլ Փաշինյանի ուղերձին։ Աղքատությունը հնարավոր է հաղթահարել միայն աշխատանքով, զուգորդված կրթությամբ եւ որակավորման բարձրացմամբ։ Համամիտ եք այս կարծիքի հետ եւ ընդհանրապես ինչպիսին է աշխատավորի կյանքը, մենք տեսանք մարդկանց փողոցում եւ նույնիսկ մարտիկային ու մոռացել էին, որ այդ օրը տոն է։ Այո, իհարկե, եւ կարծում եմ այս փուլում բավականին խնդիրներ կան, աշխատանքային օրենսգրքից սկսած մինչև աշխատավորների տարբեր իրավունքները, այո, տարբեր հարցերի վերաբերյալ, ուրեմն եվրոպական շատ երկրներում ուրեմն աշխատանքային աշխատողների իրավունքների հետ կապված ուրեմն կոմիտեներ կան, որոնք զբաղվում են մեր երկրում այդ ինստիտուտը նույնպես գոյություն չունի,
եւ աշխատողների իրավունքների պաշտպանությունը, այսպես ասած, ինստիտուցիոնալ առումով կարգավորված չէ եւ հետեւաբար այստեղ նույնպես բազմաթիվ անելիքներ կան ու այս մտնոլորտում, այս իրավիճակում, այս տնտեսական process-ների մեջ չեմ կարծում, որ իշխանությունը բերել է այն ուրեմն իրավիճակը, որտեղ կարող ենք ունենալ միջինից բարձր վարձատրվող մեծ քանակի ուրեմն աշխատողներ։ Ես նայում էի ուրեմն հարկատուների վերջի ցուցակը 2024 թվականի առաջի երամսյակի եւ պարզվում է մի ընկերությունը, որը զբաղվում է ուրեմն հեռախոսների տեխնիկայի վաճառքով, երբ փորձեցի հետաքրքրվել ոնց է ստացվել, որ առաջի երամսյակում այդ ընկերությունն է, պարզվեց, որ ինչ որ ներմուծումներ է արել, այսինքն Ռուսաստան որպես տրանզիտ երկիր այդ ընկերությունով ու որոշակի արդյունք է գեներացել ու ի մեջ հարց առաջացավ, էլի այդ որ այդքան խոսում են տնտեսության զարգացնելու մասին եւ այլն, այդ ոնց է ստացվում, որ մի հատ ընկերություն, որ ընդամենը այս վերջի շրջանում որոշակի միջնորդի դերում է եղել, ընդամենը հեռախոսներու տեխնիկա վաճառող ընկերությունը, մի քանի ամսում ուրեմն կարողացել է դուրս գա առաջի հորիզոնական, այսինքն մեր առաջի հարկատուն է դարձել, այսինքն սա այն պարզ ցուցիչն է, որ ասում է, որ մեր երկրում տնտեսությունը շատ ցածր մակարդակի է, երբ նման մի հատ ընկերություն կարողանում է մի քանի ամսում դառնալ առաջի հարկատուն թվով 19 միլիարդ դրամով, եթե չեմ սխալվում, այսինքն դա էլ է խոսում տնտեսության որակի մասին։ Փաշինյան ասում է, որ աշխատանքը մարդուն ազատություն, բարեկեցություն եւ երջանկություն պետք է բերի։ Հիմա Հայաստանում կա այդ աշխատանքը, որը բերում է այդ ամենը։ Բնականաբար մարդիկ կլինեն, որ ունեն իրենց սիրելի աշխատանքը, զբաղվում են, բայց այստեղ երկրում տիրող իրավիճակն է պետք է հասկանալ։ Եթե անգամ մարդը իր սիրած աշխատանքով զբաղվում, տեսեք, տավուշում մարդիկ իրենց գյուղատնտեսական աշխատանքները թողած փաստորեն փողոցներ են փակում, ճանապարհներ են փակում։ Այո, բնականաբար։ Դե եթե խոսքը գնա այդ սահմանամերձ հատվածների մասին, այնտեղ ընդհանրապես իրավունքներից խոսելը ավելորդ է, որովհետև կոպտորեն խախտվում են, եւ նույն տրամաբանությամբ, եթե գյուղացին հող ունի ու դրա համար ունի սեփականության վկայական եւ այսօր իշխանությունը ասում է, պետք է սահմանագծմամբ տանք, օրինակ Ադրբեջանին, դա նույնպես ուրեմն կոպտագուն խախտում է այդ տվյալ մարդու իրավունքների, բայց գլոբալ առումով նաև մեր երկրի իրավիճակը տեսնելով արտագաղթի մակարդակը էլի շատ է, ես շատ տանոթներ ունենալով ավելի երիտասարդ սերնդի հետ շատ առնչվելով, ուրեմն կարող եմ փաստել, որ շատերի մտքում է այդ ինչ որ դուրս գնալը, վիզաների հարցով զբաղվելը, այսպես բոլորը ինչ որ այսպես ասած հույս են փայփայում, ամեն մեկը իր մեջ ունի ինչ որ այդպես իր երազանքի երկիրը, որ փորձում է գնալ ու մոտ ստացվում, ու մոտ չի ստացվում, բայց երբ այդ մտնոլորտը կա երկրում, երբ ամեն երրորդ, չորրորդ երիտասարդը նման մտքեր ունի, նման ցանկություններ ունի, դա նույնպես ուրեմն խաթարող է մեր ուրեմն աշխատանքային process-ին եւ մեր աշխատավորներին, քանի որ դրանք պակասում են, եւ եթե երիտասարդներն են գնում, ուրեմն այն ավելի պայծառ ուղեղներն են գնում հիմնականում, ավելի այդ աշխատող mass-ան է գնում։ Հետեւաբար պետք է փորձենք պահել։ Պետք է փորձենք պահել, բնականաբար պահել եւ հայրենիքը, պահել եւ նրանց, ովքեր փորձում են լքել հայրենիքը։ Բայց դա շատ դժվար եւ չարքաշ աշխատանք է, միայն ուրեմն արտաքին ճնշումներով երկիր կառավարելու բարագայում չեմ կարծում, որ դա կստացվի։ Հետևենք զարգացումներին։ Շնորհակալություն եմ հայտնում Արթուր մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Հարգելի արինակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևենք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։